Վարչապետ Նիկոլ Փաշինյանի առաջնորդած քաղաքացիական պայմանագրի պատգամավորները հակադարձում են Ադրբեջանի արտգործնախարարին, պնդելով, թե Ceyhun Bayramova ճիշտ չի ասում, երբ հայտարարում է, որ Հայաստանն է հրաժարվել բանակցային գործընթացից եւ սադրիչ գործողություններով ի վերջո պատերազմ հրահրել։ Ես համաձայն չեմ նրանց վկայակոչած փաստերի հետ, որովհետեւ այդ փաստերը ճիշտ չեն։ Համաձայն չեմ, որովհետեւ Հայաստանը ելքեր էր փնտրում հակամարտությունը խաղ կարգավորելու համար։ Ադրբեջանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարն օրերս Ծավալուն հարցազրույցում պնդել էր, Հայաստանի վարչապետը տապալել է բանակցային գործընթացը, առաջարկելով Բաքվին բանակցել Արցախի հետ։ Բայրամովը նաև մատնանշել էր իր բնորոշմամբ այն սադրիչ քայլերը, որոնք հանգեցրին պատերազմի։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանի նոր պատերազմ նոր տարածքներ, Նիկոլ Փաշինյանի Արցախը Հայաստանը եւ վերջ հայտարարությունները, 2020-ի հուլիսյան մարտերից հետո զինծառայողների ցուցադրական պարգևատրումը եւ այլն։ Անմիջապես այդ մարտերից հետո ցուցադրաբար Փաշինյանը պարգևատրեց այդ սադրանքներին մասնակցած զինծառայողներին, այդ թվում նրանց, ովքեր մասնակից էին եղել գեներալ Փոլադ Հաշիմովի սպանությանը։ Օրերս իրենց հարցազրույցներում Հայաստանի երկրորդ եւ երրորդ նախագահները նույնպես պնդել էին, որ 44-օրյա պատերազմի պատճառներից մեկը Փաշինյանի կողմից բանակցություններից հրաժարվելն էր։ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի համոզմամբ Փաշինյանն իր անհերատես գործողություններով պատերազմ է հրահրել։ Նաև այս հանգամանքը հաշվի առնելով խորհրդարանի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանն այսօր հատուկ հակադարձում էր ոչ միայն Ceyhun Bayramovին, այլև Քոչարյանին ու Սարգսյանին, չմոռանալով նաև առաջին նախագահին։ Առաջին իհարկե բանակցային գործընթացից խուսափելն էր եւ ընդհանրապես հրաժարվելը։ Մենք տեսանք Տավուշում իրադարձությունները ինչի բերեցին եւ պատճառներից մեկն էլ դա էր, արդարացիչ պատճառներից մեկը դա էր Ադրբեջանի համար նկատի ունեմ։ Առաջի երթին դա բանակցային գործընթացի ձախողումն էր։ Եվ այդ ձախողումը եղավ Հայաստանի նախաձեռնությամբ։ Հայաստանը հրաժարվեց բանակցել։ Ադրբեջանի արտգործնախարարը Ռոբերտ Քոչյանը, Սերժ Սարգսյանը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը սխալ են ասում, Հայաստանը պատերազմ չի հրահրել, Հայաստանը պատերազմ չի սկսել, Հայաստանը չի դադարեցրել բանակցային գործընթացը։ Ես համաձայն չեմ Ceyhun Bayramovի, Ռոբերտ Քոչյանի, Սերժ Սարգսյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ։ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Ինչ վերաբերում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի Արցախը Հայաստան է եւ վերջ հայտարարությանը, որը Բաքուն սադրիչ էր որակել, ապա Ռուբինյանը հիշեցնում է, նախագահ Ռոբերտ Քոչարյանն էլ է ժամանակին նման հայտարարություն արել։ Ռոբերտ Քոչյանը ասել է Արցախը Ղարաբաղը 88 թվականից մինչ օրս Հայաստանի մաս է։ Ըստ Ռոբերտ Քոչարյանի եւ իր գործընկերների տրամաբանության ինքը պատերազմ է հրահրել։ Ազգային ժողովի փոխնախագահը 44-օրյա պատերազմի պատճառների իր բացատրությունն ուներ։ Նախկին նախագահների պաշտոնավարման ժամանակ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ռազմական բալանսը այնքան էր խախտվել, որ Բաքվին այլևս որևէ զսպող հանգամանք չկար։ Պետք էր այդ տարիները օգտագործել Հայաստանի ռազմական բյուջեն մեծացնելու համար, ոչ թե Ռոբերտ Քոչարյանի ընտանեկան բյուջեն մեծացնելու համար կամ Սերժ Սարգսյանի ընտանեկան բյուջեն մեծացնելու համար։ Եվ այսպես շարունակ։ Այդ դա է պատճառը եղել 44-օրյա պատերազմի։ Ադրբեջանում աճել է ռազմական բյուջեն, մեր երկրում աճել է երկրի ղեկավարների ընտանեկան բյուջեները։ Այդ դա է նպաստել պատերազմի սկզբին։ Պաշտոնական Երևանը ոչ վարչապետի եւ ոչ էլ արտգործնախարարության մակարդակով առայժմ չի արձագանքել բանակցային գործընթացի վերաբերյալ Ադրբեջանի արտաքին քաղաքական գերատեսչության մեղադրանքներին։ Առայժմ ԿՊ-ական պատգամավորների մակարդակով է իշխանությունը հերքում հնչող քննադատությունները, այդ թվում, որ Հայաստանը հրաժարվել է 2019-ի ամռանը համանախագահների ներկայացրած կարգավորման առաջարկներից։ Ամբողջ բանակցային գործընթացի պատմության մեջ առաջին անգամ կոնֆլիկտի կողմերից մեկը հրաժարվել է ընդհանրապես քննարկել ներկայացված փաստաթուղթը։ Դա ներկայացվել էր ամռանը 19 թվականին։ Ինչ էր ասում այն ժամանակ Նիկոլ Փաշինյանը։ Սկսելու ենք զրոյական կետից եւ թող բանակցեն Ղարաբաղի հետ։ Երբ չկան բանակցություններ, ուրեմն կողմերից մեկը, որը դժգոհ է ներկա իրավիճակից, պետք է սկսի պատրաստվել պատերազմի։ Ներողություն 2019 թվականին ինչ որ առաջարկ է եղել, որին Ադրբեջանը համաձայնվել է, իսկ Հայաստանը չի համաձայնվել։ 2019 թվականին չի եղել առաջարկ, որին Ադրբեջանը համաձայնվել է եւ Հայաստանը չի համաձայնվել։ Հայաստանը որևէ առաջարկ չի մերժել։
Այն, որ 2019-ին համանախագահները կարգավորման առաջարկ են ներկայացրել Հայաստանի վարչապետին, Նիկոլ Փաշինյանը խոստովանեց այս տարվա փետրվարին խորհրդարանում, թեև 2019-ի դեկտեմբերին հակառակն էր պնդում։ Նախ ասեմ, որ քննարկվող փաստաթուղթ սեղանի վրա չկա։ Բանակցությունների սեղանին միշտ թուղթ ա եղել, տենց բան չի եղել, տենց մի օր չի եղել, որ բանակցությունների սեղանը առանց թղթի լինի։ Միշտ ինչ որ թուղթ դրած ա եղել։ Որ Հայաստանի կառավարիչներին համանախագահները նոր առաջարկ են տվել, նոր փաստաթուղթ են տվել, հանրությունից թաքցվում էր։ Չնայած ընդդիմության պարբերական կոչերին հրապարակել 2019-ի հունիսին բանակցային սեղանին դրված, ինչպես նաև հակամարտության կարգավորմանը վերաբերող մյուս բոլոր պաշտոնական առաջարկները, Փաշինյանը շարունակ պնդում էր, թե դրանք ցաքուցրիվ են եւ դեռ պետք է իմի բերվեն։ Միայն օրերս արձագանքելով Սերժ Սարգսյանին, Փաշինյանը խոստացավ մինչև տարեվերջ հրապարակել նաև 2019-ի բանակցային փաստաթղթերը, ասելով, որ այժմ դրանք սկանավորման փուլում են։ Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանն այսօր իր գործով դատական նիստից առաջ կարևոր համարեց հանրությունից թաքցրած 2019-ի կարգավորման առաջարկները վերջապես հրապարակելու Փաշինյանի խոստումը։ Կարևոր է, որ կարողացանք կորզել գոնե խոստում բանակցային փաստաթղթերը հրապարակելու։ Տեսնենք։ Արձագանքելով իշխանության այն քննադատությանը, թե Ադրբեջանի արտգործնախարարն ու Հայաստանի նախկին նախագահները նույնաբովանդակ մեղադրանքներ են հնչեցնում վարչապետի հասցեին, Սարգսյանը կարճ պատասխանեց. պետք չէ սեփական անճարակությունը ուրիշներին վերագրել։ Պետք չի սեփական անճարակությունը ուրիշներին այսպես վերագրել։ Ասում են դուք ձեր բյուջեն եք ավելացրել ռազմականի փոխարեն։